Անցած տարի, որ տարա ոչ մի դպրոց չընդունեց ինձ, հերևի քաղաքացիություն ընդուներ, որ դպրոց ընդուներ, մենակ Սևերսկին ընդունեց։ Թռչունյանց տունը։ Թռչունյանց տունը։ Մանկատուն, հա։ Էն էլ ինքը չի դիմանա, մենք էլ չենք դիմանա։ Գիշերները չես դիմանա։ Չի դիմանա։ Հիմա սովորական դպրոց չեն ընդունել իրան։ Չէ, չեն ընդունել, քաղաքացիություն չունի ինքը։ Որ քաղաքացիություն։ Բայց հերը որտեղ կապրի։ Ռուսաստան։ Հա, իրան, հա, ինքը մենակ է, առանց ծնողների քո մոտ է։ Առանց ծնողներ, իրանք այնտեղ բաժանվել են, երեխան եկել հասել են ինձ։ Կինը ռուս է, էլի։ Հա, թողեք գնացել է կինը ռուս է, թողեք գնացել է։ Հիմա բանը, երեխային դպրոց չեն ընդունում, սովորական դպրոց, միայն Թռչունյանց տունը ընդունել։ Թռչունյանց տունը, արդեն ինքը անցած տարի գնացել է, այս տարի նորից առաջի դասարան կերտա, լեզուն չի դեր երեխեն։ Հիմա արդեն տառերը սորվել է։ Հա, սովորել ես ամենը։ Քանի տարեկան ես։ 8։ 7։ 7 տարեկան, հա։ 7 տարեկան, հա, անցած տարի։ Լավ, Անահիտ, մի փոքր բան մենք բերել ենք, նորից մեր ուշադրության կենտրոնում կյանի Անահիտը, մենք կփորձենք օգնել Անահիտին, հա, որ հովանավոր գտնեք իր համար, ինչքան լավ կեղնի։ Իմ հիվանդությունս որ չեղնի, ես մետեղ մեկը մտնեմ կաշխատեմ, բայց հիվանդությունս։ Դուք աշխատում եք հիմա, հա։ Թե չէ, թոշակառու եմ երկրորդ կարգի։ Հա, երկրորդ կարգի։ Իսկ նպաստ ստանում եք։ Հա, նպաստ միայնակության։ Միայնակ, դուք անժառանգ։ Անժառանգ եմ։ Անժառանգ, միայնակի թոշակ, հա։ Միայնակի թոշակ։ Ես հոգեբուժարանը կբուժվեմ։ Կպառկի ստացիոնար, թե չէ։ Չեմ պառկի ստացիոնար, բայց դեղերն էլ մի ասերամ կարճ սրսկեմ, գիտակցությունս լարվև կկորցնեմ ու անշարժ կպառկեմ։ Բայց ասեղը թանկ է։ Ասեղը Բայց իրանք տալիս են։ Իրանք տալիս են, հա։ Անահիտը քեզ հետ է ապրում արդեն մի տարի կես, հա։ Հա, տարի կես։ Տունն էլ է արդեն կամաց-կամաց։ Կրիշը բան է եղել։ Կատակ է։ Կատակ է։ Բայց բանը, ոչինչ, Թռչունյանց տունն է կսովորեցնեն, ուշադրություն կդարձնեն, պարզապես վատեն է, հա, գիշերները չեն։ Ես չեմ ուզում այնտեղ մնա գիշերները, այստեղ էլի հարևաններս շատ լավն են, Թամարան շատ լավն է, տանը, պահ է։ Թամարան քո ի՞նչն է։ Հարևանուհիս է։ Հա։ Հա։ Այնպես որ ինքը մոր պես է էլի երեխու հետ։ Իրանք իրար հետ, հա։ Թեպետ ինքը Այսինքն երեխան նեղություն չի տալիս ձեզ։ Չէ, երեխան ինձ նեղություն, ընդհակառակը մտքերից կհանե, բան կենե ինձ, որ ես շատ չգնիմ մտքերի մեջ։ Ինձ երեխան բան է։ Ինչ կարիք ունեք, մենակ նյութական, ֆինանսական։ Մենակ լվացքի մեքենա է պետք, հա։ Լվացքի մեքենայի շորերը լվացնում եմ։ Երեխայի շորերը լվացնում։ Լավ, մենք կփորձենք Էլվիս Մադաթյանին կխնդրենք մեր, ինքը կօգնի դուք լվացքի մեքենա կունենաք, հա։ Ես արդեն գիտեմ ձեր հասցեն, ուշադրության կենտրոնում կեղնի, մենք էլի կհանդիպենք։ Ես արդեն 57 տարեկան եմ։ Չգիտեմ ինչ կստացվի, որ կարողանամ երեխուն իր նպատակին հասցնեմ։